սկսում են դիմանկարներ անել։ Դիմանկարի մեջ շատ հետաքրքիր դիալոգ կա նկարչի եւ ասենք բնորդի կամ բնորդուհու։ Յուրաքանչյուր նկարչի հետ միշտ զուգահեռ իր մանկությունն են գնում։ Մանկության հետ կատարված գեղեցիկ օրերը, ինչքան էլ դու ուզես հեռանալ մանկությունից, միևնույն է, դա ռեալն է, դա ճիշտն է։ Որովհետև յուրաքանչյուր մարդը, երբ վերադառնում է իր մանկությունը, այդ ժամանակ ամեն ինչ մաքրվում է։ Տվյալ ստեղծագործությունը ավելի անկեղծ է լինում, ավելի մաքուր է լինում, ինչպես մանկությունը։ Հանրապես նկարչի եւ ասենք հանդիպումը կտավի հետ, դա ես կարող եմ նմանացնել ինչ որ ճակատամարտ չասեմ, ասեմ հանդիպում, որտեղ պետք է մեկը հաղթի։ Այսինքն երբ դու հաղթում ես նրան, ուրեմն նկարը ստացվել է։ Իսկ երբ պարտություն ես կրում, ուրեմն ինչ որ մեջդ վախ կա։ Քանի անգամ ես պարտվել։ Սաղ կյանք սպարտվում եմ էլի։ Մարդ միշտ լավ օրերն է հիշում։ Տրամադրությունը բարձրանում է, երբ արև է լնում։ Դրա համար էլ ոնց կարելի է չնկարել արևը։ Քիչ եմ անդրադարձել, ասենք, տխուր էպիզոդներին, որը առանց այն էլ շատ դժվար է մեր այս ամեն ինչն էլ, մեր կյանքը իր բարդություններով հանդերձ։ Ինչ է արվեստը, արվեստը դա սեր է, իսկ սերը պետք է արևոտ ներկայացնել։ Բավականին շատ լավ սելուդ է գալիս երիտասարդներ, որոնք իրոք զարմացնում են իրենց ռիսկով, իրենց մոտեցմամբ, իրենց անկեղծությամբ։ Եվ դա ուղղակի գովելի է, ասինքն մենք մենակ չենք, հաջորդող կա,